Ի դեպ, հետծննդաբերական վերականգնումը, երբ բնական ծննդաբերությանը, բնական ծննդաբերություն է տեղի ունենում, սկսում են աշխատանքը 4-ից 6 ժամ հետո։ Այսինքն դրանք պարզ շնչառական հա, վարժությունները սկսում են 4-ից 6 ժամ հետո, եթե անգամ այդպես չի ստացվում, թեկուզ հաջորդ օրվանից հենց հիվանդանոցից կարողանում են կատարել տեխնիկաները։ Դրանք պարզ հասարակ տեխնիկաներ են, որոնք կարծես միացնում են ներսից դուրս, որովհետև այնտեղ հասարակ որովայնին դիպչելը զգացողության պակաս է լինում։ Ուզում ես որովայնիդ մկանները ներս քաշես կամ զգաս դա որն է, չկա կապ, ոչ մի կապ գոյություն չունի։ Իսկ այդ կապը լինում է հեշտ, հանգիստ վերականգնել, ժամանակ է պահանջում ու մի փոքր սենց տրամադրվել այդ կապը ստեղծելուն։ Իսկ Կեսարյանից հետո 24 ժամ հետո ենք սկսում աշխատանքը։ Կեսարյանից հետո դա ենթադրում եմ, որ էլի շնչառական վարժություններ են եւ ոչ ֆիզիկական։ Անպայման, երբեմն ես ասում եմ վարժություններ, բայց դրանք իրականում ուղղակի շարժումներ են։ Հա, շարժումներ են, որպեսզի այդ կապը ստեղծվի, սկսվի շնչառությամբ ներսը, որովհետև շնչառությունը շատ մեծ գործիք է, շատ-շատ մեծ գործիք է, որի մասին շատ քչերն են տեղյակ ու կիրառում։